Անկախ տարադրամի փոխարժեքից եւ շուկայական ցնցումներից կերամամարացի սալիկների գները չթանկացան։ Ինչու՞։ Մեզ հաճելի է լինել հասանելի գնորդների համար։ Մեզ համար կարևոր է, որ գնորդի ճաշակը եւ հնարավորությունը այստեղ կարող են համընկնել։ Համեցեք կերամամարացի եւ կատարեք ընտրություն մեր բազմաոճ տեսականուց։ Սալիկների գները սկսած 4400 դրամից։ Օգտվեք նաեւ զեղչային ճկուն համակարգից։ Կայունություն եւ անփոփոխ որակ։ Աշխարհի շուրջը կերամամարացի հետ։ Դեկտեմբերի 31-ն է, քիչ անց մենք արդեն կանցնենք 2015 թվական։ Ողջունում եմ ձեզ սիրելի հանդիսատես, սիրելի հեռուստադիտող եւ մարդիկ, սիրելի հյուրեր, ովքեր որոշել են այս տոնական օրը նվիրել մեզ եւ մի քանի ժամ անցկացնել մեզ հետ։ Բարի երեկո բոլորին։ Ես ներկայացնեմ մեր սիրելի հյուրերին, իսկ դուք բարձր ծափարեք խնդրեմ։ Հաղորդավարուհի Անահիտ Կիրակոսյան, հաղորդավարուհի Վարդուհի Ալեքսանյան, Սիրված դերասան Հովանես Ազոյան, հաղորդավարուհի Մագա ավտոշոուի, հաղորդավարուհի Մագա Մարտիրոսյան, ծաղրանկարիչ Հունան Ավետիսյան։ Բարի երեկո բոլորիդ։ Սիրելի հյուրեր, ես ես այսօր շատ չեմ ծանրաբեռնի, գիտեմ բոլորի տոնական տրամադրությունը, կխնդրեմ որպեսզի դուք այսպես հերթականությամբ ամփոփեք ձեր տարին եւ մաղթանքներ մեր հեռուստադիտողներին։ Բարև ձեզ։ Ողջույն Անահիտ։ Շատ ուրախ եմ, որ ձեր հյուրն եմ այսօր այս տոնական օրը, դեկտեմբերի 31-ին թողել եմ գործերս եւ եկել եմ միացել ձեզ։ Նախ շնորհակալ եմ եւ խիստ հուզված։ Երկրորդ ուզում եմ ամփոփել տարին, քանի որ ես ձի եմ եւ սա իմ տարի էր։ Շնորհակալություն։ Իսկապես ձիու տարին որտեղ ոչ ոք չէր նկատել։ Ոնց չգիտեք որ ձի եմ։ Ինչպես մի վարքյան նկատեցիք, շնորհակալություն։ Արդեն բոլորին պարզ է, որ ես ձի եմ։ Եվ այս ձիու տարին ինձ համար իսկապես մեծ հաջողություններով լի տարի էր։ Վիտամին ակումբում հյուր եմ եկել, արդեն հիանալի է տարին ավարտվում, եւ ուզում եմ, որ ոչխարի տարին, կապույտ այծի տարին, փայտի տարին, չգիտեմ ինչպես են անվանում։ Հաջորդը ոչխար է, դրա համար դու պարտանում ես, որ դու ձի ես։ Ես իրոք պարտանում եմ, որ ձի եմ, չէ՞։ Ավելի լավ չի ձի կամ, թե լավ։ Ես սկզբից զարմացա ինչու ես դա շեշտում, հետո որ ասեցի որ մյուսը ոչխարն է։ Չէ, ձին իրոք մուրազագարիկ, այդպես մի ասա։ Չէ, ես ինչ ասեցի որ դրա հետ։ Չգիտեմ, ձիձի փայտեցի, չես խաղացել։ Ձին մուրազը կոֆեի բաժակի մեջ։ Լավ։ Ապրես, իսկապես հիանալի հումոր է։ Իսկ այժմ ուզում եմ ասել, որ թող որ այս ոչխարի տարին բերի միմիայն բարին, բերի սեր ու լիություն ու մի քիչ երջանկություն, ու թող որ լինեք բոլորդ հեռու փորձությունից։ Լավ էր։ Շատ կաղեցնող է, իրոք։ Շնորհավոր 2015 թվական։ Շնորհակալություն Անահիտ։ Ոչխար, մենք սիրում ենք քեզ։ Շնորհակալություն, ես լավ բան չես սպասում, այսօր թող ունես ոչխարի տարին, ես իրոք չգիտեի դրանից հետո լավ բան կլինի թե չէ, դրա համար այսպես առեցի, բայց շնորհակալություն, թող մաղթանքներդ իրականանան։ Մագա։ Մի փոքր դժվար է այս ելույթից հետո ճիշտ ասած։ Առհասարակ ապրելն է դժվար այս ելույթից հետո։ Ամփոփելով տարին այն, որ մենք այսօր այստեղ ողջ առողջ նստած ենք, արդեն լավ է։ Եվ տեսնում եմ բարձր տրամադրություն։
Ինձ համար կոնկրետ շատ լավ տարի էր այն առումով, որ բովանդակալից էր, հաղորդաշարը նշեց իր 13 տարին Միացյալ Նահանգներում, Հայաստանի Հանրապետության հրապարակը փակվեց, քանզի այնտեղ կին վարորդներն էին անցկացնում իրենց միջոցառումը, եւ այսօր էլ եզրափակում եմ շատ լավ տրամադրությամբ, քանի որ ձեզ մոտ հյուր եմ, եւ ուզում եմ մաղթել բոլորիս այս տարին սկսել էլ ավելի բովանդակալից, նվաճումներ եմ մաղթում բոլորին, եւ իհարկե սեր եւ խաղաղություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Մագա։ Շատ շնորհակալ ենք, որ այսօր մեր հյուրն ես։ Հաղորդումից հետո կխնդրեմ ուղղակի ավտոստակից դղդղկոց է գալիս, մատ իրար հետ նայեն։ Լավ։ Շնորհակալություն։ Վարդուի։ Ինձ համար եւս ձեռքբերումների տարի էր, քանի որ այս տարի ես դարձա մանկավարժական գիտությունների տեխնացու։ Այս տարի սպորտային Ասա որ ձիուց լավ է։ Իհարկե ձիուց լավ է գիտությունների տեխնացու։ Այս տարի լույս տեսավ սպորտային բարերի ուսումնական ձեռնարկը, դա եւս հայերեն լեզվով կարծում եմ ձեռքբերում է մեզ համար, տվյալ մասնագիտության մեջ եւ ցանկանում եմ որ 2015 թվականը բոլորից համար լինի նոր հույսերով շատ լավ տարի, կարծում եմ որ այն նպատակները, որ չեն իրականացել 2014-ին, եկեք իրականացնենք միասին 2015-ին։ Շնորհակալություն Վարդուի։ Շնորհակալություն։ Հովհաննես Ազոյան։ Դե ես չեմ կարող թաքցնել, որ ես ոչխարի տարում եմ ծնվել։ Ես բայց իսկապես ոչխարի տարի է, մեզ Չէ, իրոք շնորհավոր։ կապույտ փայտի է, այծ կամ ոչխար, ես նոր բան է։ Այծ կամ ոչխար։ Կապույտ փայտե այծ կամ ոչխար մյուս տարին։ Մաքսիմալ նման բաներ եք գտել իրար։ Այսինքն որ մազերս կապույտ ներկեմ, ընկնում է իր տեղը ամենը։ Երկուսն էլ բռնում է։ Ինչ պետք է ասեմ։ Ինչ տարի էր սա քեզ համար Հովհաննես, որտեվ հաջորդ տարին դե որ քոնն է, կլինի շատ ավելի լավը։ Եկող տարին շատ հաջող տարի էր ինձ համար։ Իսկ անցած տարին ինչպես է լինելու։ Անցած տարի այ չգիտեմ, դեռ չգիտեմ անցած տարի։ Չէ, իսկապես տենց է ինձ մոտ։ Իսկապես, ես կատակ չեմ անում։ Ես բան չեմ զարմանում, իրոք չեմ զարմանում։ Եվ մաղթանքներ կարող եմ մարդս մյուս տարվանից հիշես։ Ես օրինակ կմաղթեմ հայերին, որ լինեն միլիարդատեր ու պարապ։ Այդպես մարդ շատ կա իրականում, ասեմ իրականացել է շատերի կյանքում։ Թող շատ լինեն։ Թող շատ լինեն, լավ։ Ծափարում ենք Հովհաննես Ազոյան։ Շնորհակալություն, որ եկել ես այսօր։ Խոսքը փոխանցենք տաղանդավոր ծաղրանկարիչ Հունան Ավետիսյանին։ Հունան, ես տեսնում որ դատարկ ձեռքերով չես եկել դու։ Բարև ձեզ։ Ողջույն։ Շնորհավորում եմ բոլորին, բոլոր հյուրերին, նոր հյուրերին եւ եկող տարվա համար ցանկանում եմ մեր ազգին ամենաշատը լիքը հումորներ, նոր հումորներ, ոչ միայն ձեզ, այլ բոլորին։ Տարին սկսենք ուրախ, ինչպես ասում են տարին ոնց սկսում ես, տենց բրծնում է։ Շատ լավ։ Թող որ երազանքդ եւ մաղթանքդ իրականանա եւ ուզում տեսնել այն ինչ որ ձեր ձեռքերում է։ Այդպես մենք ունենք անակնկալ, այսինքն ես ունեմ անակնկալ ձեզ։ Շնորհակալություն բոլորին։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն։ Այս չի։ Իվարկամ։ Այ, տեսեք ես։ Շնորհակալություն Հունան։ Շնորհակալություն։ Ես էլ չունեմ, լավ։ Եկեք ցածրանք եւ մեսերը։ Բաց են։ Արմուշը։ Էսովա։ Տիկոն։ Արամ եմ Պետրի։ Զարա։ Գոր։ Գորին լուրջ նկարել ես ուղղակի։ Ոտը ջարդել ես, բայց ես մի լավ։ Էլի ով ջան մարդ որ ոչխարի տարում է ծնվել, բան։
Եվ իհարկե մհերը։ Շնորհակալություն, եկեք իրոք ծափարենք։ Նմանապես։ Տաղանդավոր Ունան Ավետիսյան, շատ շնորհակալ եմ։ Հիմա ասում ենք առաջ, դիմավորեք մուլտիվիտամիններ, վաչե, վան և տիկո։ Բոլորի ամանորը, գալիք ամանորը մի քանի ժամից, շնորհավորում ենք նաև ձեզ, եկեք բարձր ծափարենք մի հատ, վայ! Եվ մենք ուզում ենք ցույց տալ մի քանի մուլտիվիտամին, տոնական եւ ոչ, եւ այսպես առաջին մուլտիվիտամինը դեպք շենքում։ Բալես ստես սպասես ես գալիս եմ։ Դուք։ Հարևան ջան, Գագո ջան, մի հատ քեզ խնդրանք ունեմ ցավը տանեմ, որպեսզի ամանորյա հեքիաթը չփչանա։ Քեզ ուզում եմ խնդրեմ, որ ձմեռ պապու շորեր հագնես ու գաս երեխուս Տիգրանիկին շնորհավորես ցավը տանեմ։ Ամանորյա հրաշքը չփչանա, ամանորյա հեքիաթը չփչանա, ցավը տանեմ։ Հագի ես շորերը, հագի։ Կմոտենաս իրան ոնց կխոսաս հետել եմ։ Բարև փոքրիկ ես։ Յարատեց եմ խոսում ձմեռ պապը։ Ձմեռ պապը տես չի խոսում, սենց դայ բանը։ Բարև փոքրիկ ջան, Այդ ես պահետ նոտան արի։ Բալես, հլնայով եկեք ես նորա։ Բարև փոքրիկ ես ձմեռ պապն եմ։ Ինչ ձմեռ պապ չկա, ես մեր տանկյանը մտ գագուն է։ Արա մի պճասրա ամանորյա հերաշկը։ Ամանորյա հեքիաթը մի պճասրա։ Ինչ հեքիաթ պապ։ Իմ հեքիաթը ես հավատում եմ, ես դա հավատում եմ։ Հաջորդ մուլտին պատկերացրեք Սանտա Կլաուսը և եղնիկները։ Իմ եղնիկներ, ինչպես եք։ Այսօր մենք պետք է գնանք և երեխաներին նվերներ բաժանենք։ Ուր ենք գնալու։ Գնալու ենք Հայաստան։ Վատ է սարանդից եմ փախեսմա Հայաստան։ Հաջորդ մուլտին պատկերացրեք աշխարհի ամենահեռու ձնագնդիկ նետողները։ Բժան, հեսա նա ինչ եմ անում ես ձնագնդիկը։ Ջոգիրում կպավ։ Անտարկտիդը պինգվինի աշկին ապա։ Նանգեն։ Ուր գնաս։ Բաղա ադրբեջանական լեատվա միջոցներից կիմանաս։ հլը դու եսի նայ։ Այսօր շպրտեցին հոն։ Ապրեսի տարպեդա էր, գնաց Վանո Սիրադեղյանին կթավ ու կպավ կողքի պինգվինին։ Նայն էր։ Իոր ես ով էր արա։ Ես ենգեր մորակի շուտ պտտվեց կպավ գլխիտ։ Դեպք Ծաղկաձորում։ Բարև ձեզ։ Դուք եք դահուկ շել սովորեցնողը։ Այո, ես եմ սովորեցնում։ Ինձ սովորեցնեք։ Դահուկ։ Այո։ Կանգնեք դահուկի վրա։ Այստեղ։ Շատ լավ ասես, ճիշտ եմ կանգնե, հա։ Ձեռքերով բռնեք փայտերը։ Փայտերը, հա։ Զգում եք։ Հելը մի րոպե։ Ով աստեի դահուկ սովորացնողը։ Ես եմ։ Դու ես։ Անցած տարի դու ես կնգաս դահուկ քշել սովորանցրեն։ Կյաժ մազերով քիսյոին։ Հա, հիշում եմ քիսոին կյաժմազ, ես եմ սովորացրել։ Դե ոնց սովորացրել ես, նենց էլ երեխու տեր կայնի։ Հաջորդ մուլտին պատկերացրեք դեպք ինքնաթիռում։
Здорово, братан. Սավոտան, ուր դու ես Երևան թռնում, ապր հումոր եմ անում, բրատ ջան, ախպեր որտից ես բրատուխան։ Երևանից։ Հա, Կրասնոյարսկ, Կրասնոյարսկն ես գործերի ենք, բրատան, Սարմենին գիտես, իմ ախպերն է Սարմենին չգիտես, ապր տրուբի գործ ենք անում, սաղոր է տաջիկներին ապե ասում, դրանք էլ լրի ոնց որ ուզբեկ լնեն, ոչ իբան, ոչ ժոգում են այդ տաջիկները, ոչ բան, բրատ, տրուբեկն ենք անում, գիտես ոնց բրատան, սս փորում ենք, այդ տրուբեկը սս մցնում իրար ենք կպցնում, լսում ես, կպցնում ենք մի տրուբեն մյուսին, ու սս տրուբեկը մյուսը գիտես ոնց է կպնում են մյուսը մյուսի, դա պերս սս տրուբեն Ներողություն, դուք ինչ եք խմում։ Նարնջի հյութ։ Նարնջի հյութ։ Իսկ ձեզ։ Ես արդեն խմում եմ։ Ինչ։ Իր արունը, բրատ, ու տես տրուբշկեն անում ենք օխում ենք վիրտում արունը, բրատ, արունը։ Դեպք փողոցում։ Բարի օր ախպերս։ Բարի օր։ Ուրիշ բան չմտածես, ցավդ տանեմ։ Հա։ Զինվոր տղա եմ ախպերս։ Հա։ Մնացել եմ ճամփին ցավդ տանեմ։ Չեմ կարող հետ գնամ չաստ։ Կարաս փողով օգնես ախպերս։ Հա, ախպեր ջան, ինչքան է պետք ասա, ինչ։ $2000։ $2000։ Իդ խետքան շատ։ Աֆղանստան եմ ծառայում։ Դեպք գիշերային ակումբում։ Բարև ձեզ, ես ես ակումբի մենեջերն եմ, ճիշտ ասած, գիտեք ինչու ձեզ աղջիկները չեն մոտենում, որովհետև ձեր զաժիգալկեն փչացած է, հասկանում եք, ինչու եք փչացած զաժիգալկայով եկել այս ակումբ։ Ես իմպոտենտ եմ ցավոտան։ Դեպք սրճարանում։ Բարի օր ընկեր։ Բարև ձեզ։ Ախպերս սրճարանի մենեջերը դու ես։ Այո, ես եմ մենեջերը, ինչով կարող եմ օգնել։ Սաղտոնը մերեք ստեղ դուխի եմ մորացել ախպերս։ Դուխի։ Հա, շատ դուրս դուխի ախպերս, ասենք այդ դուխին որ ցանում էի վրաս, ասենք 5 կիլոմետր շարաղով ինչքան աղջիկ կար, սիրը հարվում էր ինձ ապե, պրոստը քրքրվել իմ համար ախպերս, ասենք ինչքան գեղեցիկ աղջիկ գիտես աշխարհում հայտնի, սիրը հարված ա եղել ինձ այդ դուխու պատճառով, ախպերս, հա, ֆերոմենները բրիտանացի գիտնականներն էին հայտնաբերել ախպերս։ Երեք թողել եմ ստեղ ախպերս, ինչ կարանք անենք։ Ճիշտն ասած, մենք առավոտյան ենք եկել, դուխի չենք տեսել։ Միակ մարդը, որ կարող է դուխին տեսած լիներ, դա մեր Պահակ Վազգեն պապինը, բայց ինքն է ստեղ չի։ Ուր ախպեր։ Հանդիպանը Նազեն Հովհաննիսյանի հետ։ Շնորհակալություն մուլտիվիտամինները այս կանին ձեզ հետ է Տիկոն, Արմուշը Եվ Վաշեն։ Պատկերացրեք այսպիսի իրավիճակ, պարզապես ամանորյա գիշեր Երևանի բնակարաններից մեկում, դիմավորեք։ Այս տանը քանի մարդ չկա, թաքուն, ես նվերներս դրեմ, այս մագնիտոֆոնը մի հատ տանեմ ես կողմ, որ հանգիստ տոնածառի տակ դնեմ, Ցավակցում եմ։ Ինչի համար։ Դե մորուք ես թողեք, կարող մի բան եղել է։ Ոչ մի բան էլ չի եղել, ես ձմեր պապն եմ։ Ձմեր պապը ինչի ես եկել։ Որովհետև դու ինձ նամակ էիր գրել։ Նամակ։ Այո։ Այս հունիսին եմ գրել, երբ ես գալի։ Ես գալիս եմ նոր տարվա գիշերը։ Բա ինչու՞ ես եկել։ Եղնիկներով։ Գնալուց էլ ես եղնիկներով գնալու։ Անպայման։ Արեր մոտ խտասած կատնամ դու աղբորս էլ է եղնիկները ծառայում։ Դու ինչ ճիշտ չհասկացար, ես եկել եմ իսկական եղնիկներով և բերել եմ նվերներ։ Իսկական եղնիկ։ Իսկական։
Ես անգամ եկե որ ես քանի անգամ քեզ գրել։ Որովհետև դու այս տարի քեզ շատ խելոք ես սպայել, ես ամբողջ տարին քեզ հետևել եմ։ Ոնց ինձ հետևել ես։ Այո։ Ոնց ճոտքի ինձ տեսել ես ինչ մորը։ Այո։ Ամեն օր գնացել եմ բանը դու գիտես։ Այո։ Ինչ արել եմ տեսել ես։ Ամբողջ տարին հետևել եմ։ Դու կիմանաս իմ պինգվիններով տրիկոն ուրա։ Ուրա։ Այ դա չգիտեմ ճիշտ ասած։ Ապես ինձ ոնց ես հետևել։ Ես ստուդի դեմ եկել ես, արա դու ես հետևից ես 06-ով սաղ տարին ֆրում։ Չէ, դու չհասկացար, ես անձամբ չեմ քեզ հետևել, քեզ հետևել են իմ էլֆերը։ Էլֆը ինչա։ Էլֆը դա կարճահասակ, կանաչ գլխարկով, կլոր քթով, երկար սուր ականջներով։ Ուրոտ։ Իմ օգնակարներն են էլֆերը։ Օգնում են քեզ բան, հա։ Այո։ Լավ, իսկ ինչ նվերներ ես։ Ես քեզ հեշտ չեմ տա նվերները։ Դու պետք է ասես, թե ոնց ես քեզ սպայել ամբողջ տարին եւ ինչ շարություններ ես արել, որոնց համար փոշմանել ես։ Մի անգամ այս շունիկից գցեցի ջուրը որ լողանա, բայց չգիտեի որ ինքը չի կարում լողանա, մենք տեսենք խեղդվում է, ասեցի վազեմ գնամ պենոպլաստ բերեմ, որ ինքը ելնի պենոպլաստի վրա, գնացի վերեցի շպրտեցի, բայց մոռացել էի խալացել առանձնացնել պենոպլաստից, հետը սկավ ներքև ջրի, մարդին երկու ամիսա իրանքը ջրի տակն են, եթե խալացելիքի դուրը միամիտ բացվի կսորի էտ շունը, էդի մեկ Ցավում եմ քո շունիկի համար, բայց ապրես անկեղծության համար, էլ ինչ ես արել վատ։ Մի հատ խուժանական չարություն եմ արել։ Խուժանական։ Այո, ես։ Ինչ ես արել։ Ես մեղք եմ գործեց մեր պատրը։ Եվ ինչ ես արել։ Ես բաղնիքի պատի վրա ծակ եմ արել։ Ու տկլոր լողանալուց թաքուն նայեմ ամ փողոցով քայլող շորերով մարդկանց։ Ու դա ավելի շատ ախմախություն ես արել, քան խուժանություն։ Բայց ուրիշ լավ բաներ արել ես դու։ Լավ բաներ ամբողջ տարին ես այս տարի մայրիկիս եմ օգնել շատ, всеми делами маму помочила, и все домашние работы я пылесосила все халы, я все, из русахосом просто я все посуда, мойка, и все брюк, все одежды утюгала. Հասկացա։ Ապրես, բայց ես պետք է քեզ ասեմ հանելուկներ, որ դու պատասխանես նոր ստանաս քո նվերները։ Պատրաստ ես։ Անեհեր կարմիր շորով, պարկլի նվերներով, նա ժպտում է շատ բարի, նա է բերում նոր տարի։ Կարմիր շորով, ճաշակ բիձա։ Այ, ծմեր։ Ծմեր դոշ։ Ծմեր ես։ Ծմեր դու, լավ։ Ծմեր պա։ Պապիլարին։ Լավ, բարի ուրիշ հանելուկ ասեմ քեզ։ Լավ։ Նա գալիս է մարտ ամսին, հեռանում է հունիսին, կանաչ խոտ է մեզ բերում, ժպիտներ է պարգևում։ Գալիս է մարտ ամսին, հեռանում է հունիսին, գարնանային բարիք։ Ուղակի գարուն։ Պրոստը փոքր ժամանակներում էդ հանելուկները ոնց է ես չեմ հիշում,
չեմ, չէ, արդեն փոքր չեմ։ Դու կա փոքր ժամանակը հանրուկները հիշում ես։ Ես փոքր չեմ եղել, ես ամենասկզբից էլ եղել եմ մեծ պապիկ։ Որ այդ ինչ ծանր ծննդաբերություն է եղել։ Բարի այդ չխորանանք, այդ համասին մորացի ուղղից անի։ Բժիշկի մեջքը ջարդած գլուզ դու։ Մի խորացի։ Լավես դու ծմեր պապի, դու ամբողջ աշխարհին ես նվերներ բաժանում։ Այո։ Քիմ Քարդաշյանին ինչ նվեր ես տալու։ Քիմ Քարդաշյանին ոչ մի բան չեմ նվերելու, որովհետև նա իրեն շատ վատ է պահել։ Հայ հսել եմ տեսել ժուրնալը։ Բայց այդքան էլ վատ չպահի, ինքը կսած է շատ լավ ձիգ պահել է։ Ինչ ես խոսում, արդեն չար բաներ ես դու խոսում։ Նատկասս ձմեր պապի, մենակ նվերներ ես դու բերում։ Ինչ ուզում են դա էլ բերում եմ։ Բայց կոնկրետ մեբելի զակաս վեկալում ես։ Ոչ մի մեբելի զակաս ինչ ես խոսում։ Պես նվերներ ես բաժանում, դու ուղղակի որ տես նվերներ ես բաժանում աչուձախ։ Դրա տակը քեզ ինչ-որ բան մնում, հա։ Ոչ մի բան, բացի բարությունից։ Չնավլոր, ինչ համար ես բաժանում, ինչ-որ բան կա տակը։ Ոչ մի բան։ Արա լավ, ասա երբ ես թեկնածությունը դնում։ Ահա քո ուզած iPhone 6-ը։ Էսի թուղթ է։ Ճիշտ է, թուղթ է, որովհետև Ռաստամոշկի տեղը քո iPhone 6-ը վերցրել են, այդ թղթով կգնաս, Ռաստամոշկական ես փողը կտաս, կվերցնես քո նվերը։ Ընդմիջում է, ինչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավիդոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Մեր գործընկեր Fastnet-ը սիրով շնորհավորում է ձեր ամանորը եւ Սուրբ Ծնունդը։ Թող գալիք 2015 թվականը լինի ձեզ համար ձեռքբերումների եւ լիության տարի։ Հարգանքներով Fastnet 54 73 20։ Շնորհակալություն մեր գործընկերոջը։ Հաջորդին պատկերացնենք այսպիսի մի իրավիճակ, ամանորյա գիշերից մի քանի ժամ առաջ սուպերմարկետում։ Դիմավորեք գրեթե բոլորին։ Վերգանենք էսի։ Սիլյամն է, չէ։ Լը մի վարկյան ես երեխը սրա կանաչներ ուզել է տենը մի վարկյան կանաչը կամ էտ տեղես շբերտս պայի կուրի գլը։ Որ տայա։ Չեմ հասկանում ես անպայման մի կասա պետք է աշխատի ես օրով, հա։ Հրացի։ Մի քանի կասա որ անեիք այսպես չէր լինի։ Հիմա էսա։ Դե հիմա էսա մի կասա է աշխատում ամբողջ։ Չկար կանաչը։ Սիլը Լես բան ասկուսա Օրես ֆինսկինի Լը մի վարկյան պապայա չվեկալը Լես մասում է պապայան էլ Չհասկացա որ պապայա չվերսեք մենք կարող է բոլորս նեղվենք այս գիշեր տոնական Դե բաց սպասում են բոլորս էլ պետք է հասնենք գնա Մետ ամանորյա տրամադրությունը դուրը Ամանորյա տրամադրությունը դուրը Շնորհավոր լինի Դու ինչ մտանացարը Տոնը կկագնած է Մեծ իշտի ծորին եք վեկալ եք լե Ուրախ էլ եք արա Անգստացեք Իշտ եք ուրախ արա Նայ տոնը մեջտիրից ես էլում Չասկացա կորալով չի ամենին Դիգրիչ ուրախ եղեք ամենից Հեսոն լոնա չէ Պետք է ուրախ լինեք Ոչ է բացի Իսկի շիշը կտամ գլխին Չնայած կխմեմ տոտա իմ գլխին Ես ինչ որ չեմ հասկանում Դոք թողիկ իրը պամելով վերսի տանի խսել Ես ես գորում Դու ինչ ես գորում Ես դրա մը լաբալ եմ ասում Դոք պամել
Ընտես հերթում իրար բոլորը Այսօր ինչ օր է ասա Մարդիկ զզված սպասում են ուրախությանը Այսօր ինչ օր է ասա Ջկրում են Հայաստանում բոլորը Նոր տարին է եկել Վաղուց կորած բարեկամս բանկում երաշխավոր է կանգնել Պապոկին տեսել եք Դու նոր տարի Այսօր երջանիկ ենք մենք ու բարի Դու նոր տարի Այսօր երջանիկ մենք երկար չենք ձգի Շատ բարձրանում է դոլարի կուրսը ու հաջորդ օրը իջնում Դոլարի հետ բարձրանում են գները բայց ես իմ խիչ են իջնում Շատանում է նոր տարվա ռեվտուրը հարկային է գալիս Աշխատած ըթանում ու իրանց է սալիս Դու նոր տարի Այսօր երջանիկ ենք մենք ու բարի Դու նոր տարի Այսքան երջանիկ մենք երկար չենք ձգի Դու նոր տարի Այսօր երջանիկ ենք մենք ու բարի Դու նոր տարի Այսքան երջանիկ մենք երկար չենք ձգի Երթես պահի գնում եմ պամելոն բերեմ Էլա, դիմավորեք գոր Բարի երեկո վիտամին ակում Մի քանի օր առաջ Facebook-ում ծանոթ աղջիկներիցս մեկը մի նկար էր տեղադրել ու ստատուս էր գրել, հիմա ես ձեզ ցույց կտամ այդ նկարը։ Այս նկարն էր տեղադրել ու գրել էր Վերջապես ձմեռ երեխեք, ինչ ռոմանտիկ է ձմեռը, ինչ սիրուն է ձմեռը։ Աղջիկ ջան, ինչ ես Ռիգայի ձմեռ տեղադրում ու ասում ռոմանտիկ է ձմեռը։ Ինչ եք Ֆինլանդիայի ձմեռ տեղադրում ու ասում եք շատ ռոմանտիկ է ձմեռը։ Ինչի մեր ձմեռը չեք տեղադրում։ Ինչի այս նկարը չեք տեղադրում, ասեք ինչ ռոմանտիկ է ձմեռը։ Շատ եմ սիրում ձմեռ։ Կամ այս նկարը ինչ ռոմանտիկ նկար է։ Վերջապես ձմեռ, կամ այս ձմեռը ինչ վատ է։ Շատ ռոմանտիկ է ձմեռը։ Կամ այս մեկը վերջապես ձմեռ, ռոմանտիկ է։ Այդ նման է նրան, որ ես ընկերուհի ունենամ, գրեմ վերջապես ունեմ ընկերուհի, տակը դնեմ Բիոնսի նկարը։ Հիմա կգտնվեն երևի մարդիկ, որ կասեն դե լավ, դե գյուղի շլյոպայոտ նկար եք գտել դրել, ամենտեղ չի, որ սենց է, օրինակ Ֆինլանդիայի գյուղում սենց չի։ Եկեք տեսնենք Ֆինլանդիայի գյուղերում սենց է, թե չէ։ Նույն վիճակն է ֆինլանդական գյուղերում։ Տեսա, ֆինլանդական գյուղը նույն վիճակն է ինչ որ մեր մոտ։ Այս դեռ ֆինլանդական գյուղի գյուղամեջը չի, ասեն ծայրամաս են Գերեզմանոցի կողքի փողոցն է ֆինլանդական գյուղի։ Նույն վիճակն է։ Կամ մարդիկ կգտնվեն կասեն դե լավ մենք էլ ունենք էլի սիրուն տեղեր, ձմռանը ինչի կենտրոնը սիրուն չի, մեր օպերան, Կարապիլիչը սիրուն չի, եկեք տեսնենք սիրուն է թե չէ։ Իհարկե սիրուն է։ Իհարկե մեր օպերան կենտրոնը շատ սիրուն է, Երևանի կենտրոնը ձմռանը շատ սիրուն է, բայց մենակ կենտրոնը։ Ով է ձմռանը եղել Աշոցքում։ Ոչ մեկ, որտեվ Աշոցքի ճանապարհը սենց է, չես կարա գնաս Աշոցք։
Աղջիկներ կան, այսպիսի նկարներ են ձմռանը տեղադրում, շատ ռոմանտիկ է ձմեռը, ֆիլտր են դնում այս նկարների վրա, դնում են Instagram, շատ ռոմանտիկ է կամ այսպիսի նկար են տեղադրում ու գրում են շատ ռոմանտիկ է ձմեռը։ Սիրելի աղջիկներ, ձմեռը սպիտակ փաթիլներն ու սպիտակ ձյունը չգետնին, ձմեռը սպիտակ փաթիլներն ու դեղին ձյունն է գետնին։ Իսկական ձմեռը սա չի, իսկական ձմեռը այն է, որ քայլում ես մայթով, ձյունը լցում ստեղը ծառից, ձյունը լցում, մի կերպ հանում ես այդ ձյունը, բայց մի քիչ մնում է հալվում է, սառում է, այդ է իսկական ձմեռը։ Իսկական ձմեռը այն է, որ քայլում ես հալմլոցին, սենց խախուտ սալիկի տակի ջուրը դուրս է գալիս, կեղտոտում է կոշիկդ, քայլում ես, էլի է կեղտոտվում կոշիկդ, հետո մաքրում ես, թվում է թե ամեն ինչ արդեն նորմալ է ու փնտրում ես արդեն ձիգ սալիկներ ու այսենց ես քայլում։ Այսենց սալիկների վրայով, ոնց որ դինոզավրը ականապատ դաշտում, այսենց ես քայլում սալիկների վրայով փողոցում։ Այդ է իսկական ձմեռը, ոչ թե սա։ Իսկական ձմեռը այն է, որ մաքրում ես կոշիկները, թվում է թե վերջ, արդեն մաքուր է, բայց չէ, կես ժամ հետո սենց սպիտակ աղը տակից դուրս է տալիս։ Այդ է իսկական ռոմանտիկ ձմեռը։ Իսկական ձմեռը այն է, որ գնում ես հյուր, ոտերդ մաքրում ես հարևանի շորի վրա, հետո տուն, որ հյուր ես գնացել, մի հատ էլ իրան շորի վրա ես մաքրում, ու ամեն ինչ մաքուր է, գնում նստում ես հյուր, մեկ է կես ժամից նայում ես, որ հալվել է տակը։ Որտեղ ուզոր կար, ձյուն էր մնացել։ Այդ է իսկական ձմեռը, ոչ թե ռոմանտիկ նկարը։ Իսկական ձմեռը այն է, որ պարկում ես քնելու, ահա որ ցուրտա վերմակի տակ ես մտնում, հո ես անում, տականում, հետո դուրս ես գալիս ու այդ ցուրտն է արդեն հաճելի դառնում։ Այդ է իսկական ձմեռը։ Զգացել եք տղաներ ոնց ենք մենք փոխվում աղջիկների հանդեպ ձմռանը։ Կանչում ենք դասարանի աղջիկներին ծառի տակ ու ծառը թափ ենք տալիս։ Ես էվոլյուցիային չեմ հավատում, բայց ինձ թվում է ձմռանը տղաները հետ էվոլյուցիա են ապրում, սենց հետ էվոլյուցիա դասարանի աղջիկներին ձյուն են կերցնում, ձյունը կեր ձյունը, դու տղա ես չէ, ձյունը կեր, սենց մեջքին ենք լցնում ձյունը, մի քիչ առիթից օգտվում ենք, մեջքին ենք լցնում ձյունը։ Այդ աղջիկները, որ ձյան մեջ թավալվում են, հետո մի ամիս տունն են թավալվում։ Կամ ինչ ենք ձնեմարդ պատրաստում ձմռանը, ինչի ձնեկին չկա։ Ինչ ալարում ենք երկու ձնագունդ ավել սարքենք։ Բայց մեր ժամանակ ուրիշ էր, աղջիկներին ձյուն էին կերցնում, ասում են մի արա, իմիք աղջիկներին, որ ձյուն ես կերցնում, իրենց նենց, ես ձյուն ուտելուց, աղջիկներ։ Կամ իսկական ձմեռը գիտեք որն է, որ ձյան տակից սենց մի հատ սև բան ես տեսնում, քեզ թվում է թե լուրջ բան ես գտել։ Կուկն ես դու, ձեռք բերում ես, դու արդեն գտել ես, ինչ-որ նոր բան ես գտել, գնում ես, ոտով սենց փորում ես, ու տեսնում ես, որ լուրջ բան չես գտնել, ուղղակի շունը տեղ բան էր թողել։ Այդ է իսկական ձմեռը, ոչ թե սա։ Իհարկե ձմեռը մեզ մոտ ասոցացում է նոր տարվա հետ, իսկ նոր տարվան սովորություն կա, որ ամփոփում ենք տարին։ Եկեք մի երկու բառով ամփոփենք տարին։ Ինչպիսի ձեռքբերումներ ու հաղթանակներ ունեցանք հայերս 2014 թվականին։ Ձմռանը տեղի ունեցավ հունվարին օլիմպիական խաղերը ձմեռային։ Եթե ուզում ենք խոսել հաղթանակներից, եկեք անցնենք օլիմպիական խաղերը։ Մայիսին տեղի ունեցավ Եվրատեսիլը, մեզ համար կարծում եմ հաղթանակ էր Եվրատեսիլը։ Շատ հաճելի է, երբ որ բեմում ես ու ծափարում են Արամեն Պետրին։ Հուսանք, որ 2015 թվականը կլինի ավելի շատ հաղթանակներով ու ուրախալի տարի, մանավանդ որ մեզ համար շատ կարևոր է ապրիլ ամիսը։ Եկեք մեզ մաղթենք լավ 2015 թվական, կհանդիպենք մյուս տարի, շնորհակալություն։ Դեպք Երևանյան մոլերից մեկում։ Տանջվում են հոգիս, չեղած Օրես տարվա նոր տարին վաբշե մեշկից խփեց աղբերար, ես ինչ անսպասելի եկավ են, չեն սպասուն մի սուրոյի նման թակես դուրս, ես էլ մարտի 8-ի ծախսերից, մարտի 8-ի պարտքերից չպրծած արդեն նոր տարի, ես ես շեմ կարա, ես մենակը շեմ ձգի ես պարտքերի մեջ, ես պիտի դիմեմ վերին ուժերին, խնդրում եմ, Աստված ջան,
Կներես, բայց պտի կանչեմ Կլեպին, Կլեպ! Կլեպ! Կլեպ ջան, դու իմ մուրաբա աղբեր, դու իմ այն մանդարինի վր են սպիտակները հանած են մաքուր մանդարին աղբեր, քաղցեր աղբեր, աղբոր էդ պիտի օգնես, դու ոբշե այս նոր տարվա դվիժինիները վերջացրել ես քո։ Ցավը տանեմ աղբեր ջան, իհարկե մեռնում ջանիդ, ամեն ձևով էլ անում ենք աղբեր ջան, ես մեռնեմ քո արդարացված գոյությանը, ցավը տանեմ։ Ինչ պետք է արվելա, մնացելա եղունգներս ղրգեմ կդրեն։ Ցավը տանեմ, եթե դու քո գործերը վերջացրել ես։ Նո, եղունգներս կդրեն հետո էլի աղբեր ջան, կասեմ վերջացան, որտեվ այնքան երկարա քորելուց ուղեղս վնասում եմ, էլի գլուխս։ Ցավը տանեմ, եթե դու ուրեմն վերջացրել ես քո գործերը, կարող է աղբոր էդ օգնես, այս նոր տարվա նվերները առնենք, կնիկս մի հատ ցուցակ ատավի, որ նվերները պետք է առնենք, չեմ իմանում ինչ անեմ աղբերես։ Օգնեմ աղբեր ջան, ասա ինչ ապա սկսենք ուրեմն կնոջս նվերից գրելա, որ ինքը ձմեր պապուց ուզում է ներքնազգես։ Տրուս արեցի էլի։ Մեռնում ջան, հոպար ասենք ներքնազգես ինքնս ներքին բան է, որ ասենք չեմ ուզում էլ այդքան խորը մտնեմ ձեր ընտանիք, ցավը տանեմ։ Դες բան չկա, ուղղակի ուզում եմ գիտես ինչ անենք, քանի որ իմ ոնց որ էդի իմն է, ես մի քիչ ամաչում եմ, էլի, դու մտնես ոնց որ հավաքես ընդից բերես, ես ժոգեմ, էլի, որը կարելի է վերցնել։ Արա մեզ սոպիկեսի չես ասում արա, կռիշկետ կորցրել ես այ ֆալոմ։ Խի աղբեր։ Ցնդել ես արա անգեր ջան արա։ Ես այդպես բանի ձեռով կկպնեմ մեսրոպիկ, դու ոնց գիտես, ես երբեք տարուսիկի ձեռով կպած կամ արա մեսրոպիկ արա, դու ոնց ինչ եք տղս դնում արա, դու գիտես ես լև եմ գնում արա անգեր ջան, փեդով եմ իջեցնում արա։ Դու ինձ ասում ես մտի ինգեր, այդքան վեկլ… Դե ուզում ես հետս մտի, ես սենց ջոգեմ, բերեմ, դու փեդով ստուգի, լավն է թե չէ։ Արա դնգեր քաշվում եմ։ Դե քել էլի աղբերես, արի գնանք էլի աղբերական մի քաշվի, պրոստե քո խորհուրդը պետք է, հեսա տրուսիկնոցը։ Բարև ձեզ Տրուսլանդիայի թագուհի։ Մեզ մի հատ ներքնազգեստ է հարկավոր մեր կնվոջ համար։ Ազիզ ջան, տես, հազարը տարբերակ ունեմ, օրինակ ես թելով տարբերակը կընտրենք։ Թելովը ոնա չեչիլ։ Էդի տատինք ուղարկի, էդի պետք չի, ուրիշ ինչ կա։ Տեսեք, սենց բան կարամ առաջարկեմ, նայեք, ինքը մի քիչ ավելի փակ է կտրվածքը։ Փակը լավ է։ Բամբազյա լավ մատերիալ է, էլի։ Հələ մի հատ նայեք, իջացնեք։ Հələ մի վարքյան կարելի է։ Ազիզ ջան, բայց Վիգենիայի կանոններից ելնելով մեջը ձեռ չտաս։ Всё, չէ, մեջը ձեռ չեմ տա, մի հատ պրոստե ցույց տամ էլի մասնագետին։ Լավ։ Կլիպ ջան, հələ նայեսի ոնց նա ախպեր։ Շատ լավ մատերիալ է։ Հա՞։ Հələ բեր մոտիկ էլի, հոպա։ Միք չէ։ Կնիկը սրանից ունի ապեր։ Չջոգես, ինչ գիտես որ կլեպ։ Արա ինչը չջոգիր, որ ընգեր, ես ձեր տակի հարևան եմ, լվասկը որ փռում է, հենց ըտե ես ընգեր։ Հա, չոլքից նման, հա։ Հա, արազատ։ Սրանից պարզվում ունենք։ Չեք ուզում։ Մի հատ իսկ ես բաներից… Լավ գիդրիներ կա, Ազիզ ջան։ Կարաս թազեն վեկալ ես ձեր եմ աշացը։ Բանը… Լավ էդի պետ չի, բանը, իսկ ես վերևինները ես, բանը… Վերևի։ Տրուսիկի վերխերը, որ կա։ Հա։ Ես դες բանը էլի կտորից ակնոսները մեծ։ Կտորից ակնոց, Ազիզ ջան։ Այդ ցավը տանեմ, նույնս ասեմ էլի ախպեր, դոշի չեխոլի հետ է։ Հա։ Հես Ազիզ ջան։ Ինչ արժի դրանք։ 50,000 դրամա կոմպլեկտով իր հետ տան։
Ոնց 50,000 ներքնազգեստի։ Այո, այո։ Ես իսկի վերնազգեստիս այդքան չեմ տալի։ Դժվել եք հելան կստից աղբեր հորիսով զգացի։ Ինչ գներ աղբեր, ես չեմ ջոգում, էսի ոնց անենք, բա ինչ նվիրեմ կնգաս կել է։ Բա դու ինչ ես նվիրելու ձերոնց։ Օրը ցավը տոնեմ, լավ է իշա սիր, ես մայրիկիս սիրևի բան կառնեմ աղբեր ջան, իմ ճաշակով, չգիտեմ, գնամ նայեմ էլի աղբեր ջան, տենեմ։ Բայց ինչ։ Երևի կոշիկ էլի իմ ճաշակով եկալ եմ։ Մորիս արևա։ Ուրիշ արևորա։ Կլեպին ինչ կա, ոչ կնիկ ունի, ոչ երեխա, մայրական ոտերի մասին ա մտածում։ Բա ինչ։ Всё, ցավը տանեմ։ Всё առար։ Օրը իմ ճաշակով ազիվ կոշիկ եմ, գտա աղբեր տանեմ մաման ակնի։ Կարելի է նայել ձեր ճաշակը, նյա։ Նա ցավը տանեմ։ Հեսա։ Ուրիշ հալը լապ ինչ ասեմ, նոտուրի չոտքի է կպցրել ես ապեր։ Տանեմ ես իմ մաման Իրար հետ սիրունքը քայլ եք էլի։ Հաստատ ապ իրան որ թողում ես անճաշակ բաներ առնում էլի ապեր։ Ես չեմ հավանում էլի մայրական։ Ախպեր ես դե որ կոմոդ ոնց ջոգի փող կա, կարող է ախպորդ մի քիչ պատրիշկա անես։ Բան անեմ համետ վերցնեմ էլի այդ բաներից։ Չունեմ անգր փող տավելից սաղեսի։ Ոնց բայց ուներ են ախպեր։ Արանգր ջան փողո թերաշ չի որ անընդհատ գա չունեմ։ Ախպեր ես բքելեթանք վարկ վեկալ ենք գոնե։ Արի գնանք ինձեցի չհաստում։ Դե որ ելնես իմ երաշխ խավոր է։ Ես չեմ կարալեմ։ Խի ախպեր։ Դե ես ինքան եմ վարկերս ուշացրել վարկաբեկված եմ ապեր։ Ոյ հորիս օրե, բա ինչ անենք, ով կարա լինի երաշխավոր ախպեր։ Ես չգիտեմ։ Մի հատ այդ վարկի համար բա ում դիմենք ախպեր, ես չգիտեմ, արա ում դիմենք ախպեր։ Ով կարա օգնի էլի։ Գվենը։ Թզբեխիտ մեջ ռոպե կա։ Ահա, դավայ զանգեմ։ Ալո գվեն։ Ալո։ Գվեն։ Գվենել մեր հետ չի։ Այսօր իրա պանի խիդանամածնա։ Վայքու։ Կոնկրետ քուչ է, օբշի վայարա, արա գվենը մահացել է, Ինչ ես ասում, մնացի վարկեր ախպեն, մերն գիրել, ուրի ջան, մերն գիրոչը չենք ասցրե հաճող անենք, մի հատ երախոսը դիական չգոն է։ Հեսա։ Գվեն ես լիդի մինյախ լիժեր։ Հորես արե բարի ապե։ Արա տղեկ ժան, ինչ եք անում, աղբեր ժան։ Արա իմ համար թունելով սենց ֆսալ են էծում է, արդեն սպիտակ լուսն էի տենում, արա։ Վրացև ստրեչով հետ եմ գալի, աղբեր։ Դրախտից մեկը ես եմ ինչ-որ դե կպուր կյաֆեր տվեց, իչեցին դժող, ոչ իմ ստաղ պրեիսպորնի խարնել եք իրար, ինչ է էլի, աղբեր ժան, արա։ Արա գվեն ժան, ցավը տանեմ, նախ մի բորբոքվի աղբեր, կեզի պրոստը ընգերավարի ուզում էինք տենայինք անձամբ ասենք օղորնի։ Աբրես, աղբեր ես։ Անգերես մեզի չերես երորդ մարդ չենք ուզում ատես բաները փոխանցենք, երկրորդ աղբեր ջան, մի հատ ասենք լավության կարիքը տունենք էլի, նենց լավություն, որ ասենք ժամանակին ես քեզ արել եմ, հիմի ասենք այդ մի տիպի բանը մեզ ապեց ցավը տանը։ Ինչ լավություն ես արել, աղբեր ջան։ Ոնց աղբեր։ Անգերս չես հիշում, որ մի անգամ ցուր ձմեռով աղբեր հայատում կանգնած ենք -100 ընկեր, որ գլխովիչա քեթը ջարդի լացելով էլար տուն։ Հա, հիշում եմ աղբեր։ Բա որ չկպեի մնալու էր սառեր հիվանդաներ, չէ՞ ընկեր։ Այդ էս մեր լավությունը մեզ։ Մի հատ լավություն է ինձ պետք ցավը տոնը, մի հատ լավություն է ինձ պետք մեռնեմ ես քո սրտին։ Ախպեր ես, հələ մի վարքան չշարժվես։ Շարժվես ցավը տանեմ, դու մեկը կարում ես։ Ցավը տոնը, մի հատ լավություն էլ մեզ պետք մեռնեմ սրտին։ Ախպեր ես, բանը, ես օբժի բեսամ ախպեր ես մի հատ բան է, ես նոր տարվա նվերներն ա ցավը տանեմ։ Մի հատ գիտես ինչ ապետ, պետք է որ գնաս բանկում, օբշի բանկում ապե, որ կլնես իմ երաշխավոր է ապետ։ Հորա, այս կայֆը վատ է կլնում արա, ես չեմ հասկնում արա,
Հələ ես մերրել եմ ախպեր, գնացել եմ, որ վարկեր ես չտամ, հատուկ դուք ինձի կանչում եք ախպեր, որ ես երաշխավոր ելնեմ, չեմ կարա ախպեր ջան, ես չեմ ելնի ախպեր, հետում եմ մերն եմ ախպեր։ Յարա գվանի կարող եմ մի հատ էլ ես ուզում լավություն անեմ քթիդ։ Ուզում ես։ Չէ, ախպեր, չեմ ուզում։ Ես ուզում եի, բայց լավ նայ։ Ախպեր ես, դե բանանենք ուրեմն գնանք կանգնենք այդ բաների, դու պրոբլեմ ունես ինչ-որ։ Ախպեր դե մացած մարդկաց պասպորտը տալիս են, ես պասպորտ չունեմ։ Ախպեր ես այդ նախընտրական շտաբում ծանոթ ունեմ, սաղ մեռածների պասպորտները իրանց մոտ է, ես իմխի։ Գնանք ախպեր ես, կվեկալենք էդի, պրոբլեմ չկա, վсё, դե գնացինք ախպեր, հեսա ինձ ստեյլ ախպեր ես, բանկ կա, հեսա, ախպեր, բարև ձեզ, դուք եք վարկոլոգը։ Այո։ Մեզ մի հատ վարկ է պետք ձևակերպել։ Վարկ է պետք, երաշխավոր ունեք։ Հես եմ, երաշխավոր եմ։ Որ նա չմուծի դուք տեր եք։ Տեր եմ, տեր հայր, տեր եմ։ Բակավոր եմ։ Ասեք ձեր անուն ազգանունը։ Մեսրոպիկ։ Բազգանունը։ Ազգանուն չկա, just Մեսրոպիկ։ Ստեղ մեզ մոտ ցույց է տալիս, որ դուք ունեք արդեն ապարիկ վերցրած, այնպես որ չենք կարող տալ ձեզ։ Ինչ ապարիկ։ Արա, լավ, ախպեր, հիշա քելեք։ Ախպերս ասա եկի հասել եք ստեղ։ Քելեք լավ ապեր, ոբ սրանցից գործ չունեք։ Ախպեր, ասեք ապարիկ։ Ախպեր ես։ Ապա ես կփագեմ, ինչ այլ։ Սավները տանեմ, պետք չի էլի, ապեր, ապարիկը պետք։ Ինչ ապարիկ։ Միրա բերի, հայրիկ ջան, մի վարքան ախպեր։ Ասելիս ինչ ապարիկ։ Չասես ապեր, չասես։ Ինչա ցավը տանեմ։ Էպիլյատոր։ Դրա համար չենք կարող մենք ձեզ ապարիկ տալ, որտեվ արդեն ունի վերցրած։ Հլեսի բռնի։ Արես դեմ ես էլ է տղամարդկությանը տարա։ Արես քեզի հնձում ես, Մեսրոպիկ։ Արես ես արոտա վայրերը տես մշակում արա։ Սկսել ես գյուղատնտեսությամբ զբաղվել արա։ Արես քո դոշին էպիլյատորա կպել։ Ապեր չէ, դες բան չկա, ապեր չի եղել դες բան, ապեր։ Դες բան չկա, ցավն է տանը։ Դոշին էպիլյատորա կպե, ապեր։ Արա, ապեր, դες բան չկա, տղեկ ջան, ուղղակի, ապեր Just shut up, okay? Just shut up. Ապեր, կլեպ, դաժե չի լոքն է, կլեպ։ Ապե մենակ մազերն է բարակ է, ապե գվեն, ապե ոսկիս լավը չկա մեկա, գվեն ոսկիս լավը չկա, ես մենակ թողեցին ինձի բգերներ, ես կիդնյակ արեցին, արես ինչ եղավ իմ հետ մորս արեմ, ոչինչ, ես կմնամ ես բոմշի նման կերքեմ, ու մուրած կանություն կանեմ, փող կհավաքեմ, ոչինչ դուք ինձի պետք չեք, Only you can see the tears in the world you left behind. If only you could hear my heart just one more time. Even when I close my eyes, there's an image of your face, and once again I come to realize you're a lies I can't replace. Soledad
ես ձեր ցավը տանեմ։ Ձեր աղբորը մենակ չթողեցիք, եկաք որ երկինք իրար այդ փող աշխատենք։ Չէ, արա պրոստը սիրում ենք ես երկը գնա փողերդ փագ այ բեգուձի։ Ոչ թե արա, թե արա տղեն, որից արև ես ինչ է գործում։ Շնորհակալություն, շարունակում ենք եւ ամանորյա անակնկալով ձեզ համար Արամեն Պետրի։ Սելի հանդիսատես և հերսակտող, շնորհավոր ձեր ամանորը և Սուրբ Ծնունդը, ձեզ ցանկանում ենք ամենալավ ամանոր և ամենալավ եկող տարին, մնացեք վիտամիններով, մնացեք ժպիտով, երջանկություն ձեզ։